Բարև ձեզ, բժիշկ Շահրամանյան։ Բարև ձեզ։ Այսօր անդրադառնալու ենք քաղաքացիներից ստացված հարցերից մեկին։ Բարև։ Քաղաքացին հետաքրքրվում է. Անվտանգ է արդյոք անալ սեքսը, ինչպես ճիշտ պաշտպանվել սեռավարակներից այդ ընթացքում։ Ընդհանրապես պետք է նշեմ, որ անալային սեքսի մասին պատկերացումները չափազանց հակասական են, երբեմն իրարամերժ, և դա է երևի պատճառը, որ հաճախ նաև պացիենտների հետ աշխատելիս լսում եմ այդ տեսակետը, որ իբր անալային հարաբերությունը բացարձակ անվտանգ է և հարաբերությունները ծավալում ենք հիմնականում այդ տարբերակով։ Նախ, անալային սեքսը որպես այդպեսին պետք է նշենք, որ սեռական հարաբերության տեսակ է, սեռական կյանքի ձև է, որովհետև սեռական հարաբերությունները բացի դասական տարբերակից լինում են նաև և օրալային և անալային։ Այլ հարց է, թե ինչպես է այն անցկացվում և ըստ այդ դմել բնականաբար վտանգավոր կարող լինել, թե անվտանգ։ Այն, ինչ որ մեր իրականությունում կատարվում է անալային հարաբերությունների առումով, մեծ մաս դեպքերում իհարկե բերում է խնդիրների։ Ինչու, որովհետև անալային հարաբերությունը, եթե չեն պահպանվել բոլոր այն անհրաժեշտ կանոնները, որոնք պետք է պահպանել, կարող է առաջացնել խնդիրներ, մասնավորապես լորձաթաղանթի վնասում, ավեկի, պատիճակ, դրա հետ է նաև դրանից բխող հետևանքներ, ընդհուպ մինչև նաև թութքի առաջացում կամ լինելու դեպքում թութքի սրացում։ Հետևաբար անալային հարաբերությունը որպես այդպիսին այո կա դասականորեն, բայց դրա անցկացման խաթարման պարագայում կարող են առաջանալ մի շարք խնդիրներ։ Հպանցիկ նշեմ, որ անալային հարաբերությունը պահանջում է հիգիենայի պահպանման բացառիկ, նույնիսկ կարելի ասել ծայրահեղ պաշտպանված հիգիենի կանոններ, որպեսի խնդիրներ չառաջանան։ Այդ մեկ, երկրորդը անալային հարաբերության համար կան հատուկ պահպանակներ, ուլտրաբարակ, որոնք նախատեսված են անալային հարաբերություն անցկացնել, այն ինչ որ մեր իրականությունում կա, դա լրիվ հակառակ գլխիվայր շուրթված պատկերն է, թե իբր անալային սեքսը բացարձակ անվտանգ է, չկա նման բան։ Երրորդը, պետք է օգտագործել քսայուղեր, քսուկներ, որպեսի հարաբերությունը խնդրահարույց չլինի, ցավոտ չլինի, և գոնե այս երեք կետերը պահպանելու դեպքում մենք կարող ենք մտածել, որ որոշ չափով ապահովված ենք և խնդիրներից կարող ենք զերծ մնալ։ Բայց իրականությունը մեր լրիվ հակառակն է թելադրում, որովհետև շատերին թվում է, թե անալային, նույնիսկ օրալային հարաբերությունները բացարձակ անվտանգ են և իրենք կարող են հանգիստ, որքան ուզում են, չարություններ անեն այդ դաշտում, չկա նման բան։ Ցանկացած հարաբերություն, եթե չպաշտպանված է, կապ չունի, դասական է, անդասական է, օրալային է, անալային է, եթե չպաշտպանված է և զուգընկերներից որևիցե մեկը ունի խնդիր, սեռավարակ, այդ հարաբերությունը իհարկե վտանգավոր է։ Այս դեպքում, եթե մեր հարցատուն հետաքրքրվում է անալայինի առումով, պետք է կոնկրետացնենք ու նշենք, որ այո, այն նույնպես կարող է վտանգ ներկայացնել, եթե չեն պահպանվում այն կանոնները, որոնց մասին մենք արդեն խոսեցինք։ Առավել ևս, եթե գործ ունենք անծանոթ զուգընկերոջ կամ զուգընկերուհու հետ։ Հետևաբար, իհարկե պարտադիր հարաբերությունը պետք է լինի պաշտպանված, պահպանակի օգտագործմամբ, և իհարկե սեռավարակների պարագայում էլ պետք է նշել, որ բոլոր սեռավարակները, որտեղ երբեմն ասում են, դե կարող են հիմնականում այն սնկային անցնել կամ ոչ բոլոր սեռավարակներն են անցնում, չկա նման բան։ Սեռավարակը ցանկացած չպաշտպանված հարաբերության պարագայում կարող է փոխանցվել, այս դեպքում անալային հարաբերությունը ևս բացառություն չէ։ Հետևաբար,
Եթե այնուամենայնիվ տեղի ունեցել չպաշտպանված հարաբերություն, անալային թե որևէ այլ տեսակի ականջի, ինչ է պետք նկատի ունենալ, նախ չզբաղվել ինքնաբուժմամբ։ Հիմա լայնորեն տարածված են այն կարծիքները, ընդ որում անթատ շրջանառվում են, ինձ էլ հարցնում են, թե իբր չպաշտպանված հարաբերությունից հետո պետք է անպայման լվացում կատարել որևէ հակասեպտիկ լուծույթով կամ գնալ շուտ միզելու կամ գարեջուր խմել, փորձելու պարզել, արդյոք մրմռոց կամ եւ այլ նման գանգատկա թե չէ։ Այս մեթոդները չունեն այն հավաստիությունը, որ անձին կարող է պաշտպանել, եւ եթե տեղի ունեցել չպաշտպանված հարաբերություն, առավելևս մի քանի անգամ, ուղղակիորեն պետք է գնալ ու ստուգվել։ Ավելին ասեմ, այդ միտումն էլ կա սխալ ընկալելը, ստուգվել չի նշանակում վազել լաբորատորիա, ստուգվել նշանակում է գնալ բժշկի, որովհետև բժիշկը պետք է լսի անձին, անհրաժեշտության դեպքում զննի, եւ նոր ըստ տեսածի, ըստ լսածի կազմի արդեն նախնական եզրակացություն եւ նշանակի անհրաժեշտ անալիզները, հետազոտությունները, որոնք պետք են։ Երբ է պետք դիմել բժշկի այդ դեպքում, եթե ոչ թե սպասել, թե գանգատների հայտ կան, որովհետև միշտ չի, որ այն դասական գանգատները, որոնք մենք գիտենք, ծակոց, մրմռոց, քոր եւ այլն, միշտ չի, որ այդ գանգատները լինում են, եւ միշտ չի, որ սեռավարակը գալիս է դուրը թակում, ասում՝ «Բարև ձեզ, ես եկել եմ, հիմա պետք է ձեզ անհանգստացնեմ»։ Ոչ, կան սեռավարակներ, որոնք ընդանում են անախտանիշ, առանց գանգատների, բայց իրենց չար գործը անում են, բերելով շատ դեպքերում եւ սեռական ֆունկցիայի խանգարման, պոտենցիայի, ակտի տևողության, ցավոտ սեռական հարաբերությունների եւ նաեւ սերմի որակական ու քանակական ցուցանիշների վատթարացմանը տղամարդկանց մոտ եւ կանանց մոտ կարող են բերել նաեւ օրգազմի խանգարման, ցավոտ հարաբերության, հեշտոցի չորության, ինչպես նաեւ նույնպես էլի անպատխության։ Հետևաբար իմ հորդորը եւ կոչը ու խորհուրդը, եթե տեղի ունեցել չպաշտպանված հարաբերություն, անկախ տեսակից պարտադիր իհարկե դիմել բժշկի համապատասխան հետազոտություն անցնելու նպատակով։ Շնորհակալություն մեկնաբանության համար։ Խնդրեմ։